Այս պահին ունենք 683 դեպք, որոնցից 280 են, որ բուժում են ստանում, և նրանցից մոտ 60 է, որ հիվանդանոցում է գտնվում, մյուսները մարզում են իրենց ընտանիքներում, իրենց տանը կամ մեկուսացման վայրում, 400-ից ավել քաղաքացի արդեն բուժվել է։ Հավանաբար տեղյակ եք, որ մոտ 20 օր Գեղարքունիքի մնում էր միակ մարզը, որտեղ դեպքեր չկար, և դա բերեց նրան, որ Հանրապետության տարբեր վայրերից մեր քաղաքացիները տեղափոխվեցին մեզ մոտ, և մենք ունենք մի շարք համայնքներում արձանագրված դեպքեր, երբ որևէ քաղաքացու տեղափոխության արդյունքում է վարակը տարածվել, ինչպես նաև դժբախտաբար մենք որոշ վայրերում ունեցանք խոշոր բռնկումներ և ստիպած եղանք բնակավայրեր փակել, բայց ձեռնարկված միջոցառումների արդյունքում կարող եմ ասել, վերջին 4 օրերին մարզի ցուցանիշները բավական հուսադրող են, եղել է 2 օր 13-14 դեպք ենք ունեցել և 2 օր 1 օրը 4 դեպք, 1 օրը 5 դեպք, ինչը նախորդ օրերի համար բավական հուսադրող։ Այսինքն մավան դեպքերը ասացիք, մավան դեպքերը։ Մավան 13 դեպք ունի։ Այսինքն առանձին տեղանքների սահմանափակումները։ Մենք ունենք 683 վարակված, որոնցից 400-ից ավելին բուժվել են, 280 քաղաքացի ունենք, ովքեր դեռևս շարունակում են վարակագիր լինել, որոնցից 50 քանիսը բուժվում են հիվանդանոցներում, մի քիչ այսօրվա տվյալները դրա համար եմ մոտավոր ասում, բայց 2-3 թվի տարբերությամբ եմ ասում, 50 թե 53-ը շարունակում են մնալ հիվանդանոցներում, մնացած քաղաքացիները, մոտ 230 քաղաքացի մարզում են իրենց մեկուսացման վայրերում։ Իսկ Նորատուս համայնքի հիմա ինչ իրավիճակ է, հայտնի է ոչ-որքան հայտնիքից հետո նաև ձանձրակալվածներ, կալանավորվածներ, տեղադրանքներ առաջադրված։ Համայնքը և Նորատուս և Գավառ համայնքները բնականոն կյանքով են ապրում, վիճակը խաղաղ է, հանգիստ է, իսկ այն մասով ինչը, որ իրավական պրոցեսը գործը շարունակվում է, կան ձերբակալվածներ, գործով բավական մեզ թվով վկաներ և մասնակիցներ են անցել, ինչքան ես եմ գործից տեղյակ, գրեթե ամբողջ իրականությունը պարզ է, դեպքի մասնակիցների 500 հոգին, որոնք մեր խուզել էին հիվանդանոց, ձեր ասեք, ձեր մատնանշակներն եմ ասում, իրենք բոլորը ձեր կարծիքով կենթարկվեն պատասխանատվության և բոլորին հայտնաբերել։ Հասկանալի է, որ 500-ը չեն կարող ենթարկել պատասխանատվության այն պարզ պատճառով, որ 500 ներխուժածները բոլորը չէ, որ ինչ-որ գործողություն են իրականացրել, եթե մեծ մասը ուղղակի ներս է մտել հիվանդանոց, բայց որևէ գույք չի վնասել, որևէ մեկին չի վնասել, իսկ իրավապահ համակարգը մնացած ամբողջ փաստական տվյալները ունի, գիտի ով ինչ է արել և համապատասխան իրավական պրոցեսը։ Հարցը ինչպես է, ոստիկանապետը փոխվեց, նաև մատնանշում են պատճառներից մեկը, որ դա կարող է լինել, որովհետև համապատասխան այսպես գործողություններ նախապես չեն արվել, հիվանդանոցի տարածքում նաև հսկողությունը պատշած չի կատարվել, նախ ոստիկանապետի փոփոխության մասին ինչ կասեք և այդ օրերի նրա աշխատանքի։ Չեմ կարող դա մեկնաբանել, իմ տիրույթում չէ, ոստիկանապետի փոփոխության հարցը ինչքանով կապ ունի, բայց բազմիցս նշել եմ, հիմա էլ նշեմ, իրավիճակը եղել է շատ պարզ, հետևյալը, տվյալ պահին ոստիկանական ուժերը մի քանի անգամ զիջել են մեր քաղաքացիներին, նաև քաղաքացիները հաշվի առնելով, որ սպանությունները տեղ ունեցել, հոգեբանորեն լարված բարդ իրավիճակում են եղել և ունեցանք այն, ինչ ունեցանք։ Բնապահպանները ահազանգում են, որ այս տարին նույնպես հնարավոր է Սևանը կանաչի, ինչ տեղեկություն ունեք այս մասով։ Ցավոք սրտի, այո, իրականությունը դա է և մենք որոշակի ժամանակ հետո արդեն նկատվում են որոշակի նման տենդեսներ և կունենանք կանաչելու այդ պրոցեսը, երևույթը, թե դա ինչպիսի ծավալներ կընդգրկի և ինչքան կտևի այս պահին կդժվարանամ ես ասել, ավելի շուտ մասնագետները կգնահատեն, բայց մենք պետք է հաշվի առնենք, որ
ցավոք սրտի, նույնիսկ տասնամյակներ շարունակ տեղ ունեցել process, որի արդյունքները հիմա մենք քաղում ենք։ Իսկ այս միջավայրի ընթացքում ինչ քայլեր են ձեռնարկվել, ես հավելեմ, ասում էին, որ ապօրինի մի շարք օբյեկտներ կամ գուցե նաև օբյեկտ օրինական օբյեկտներ կան, որ գոյուղաջրերն են լցվում, բացի այդ հարակից գյուղերի գոմաղբեր, տարբեր տեսակի աղբեր, ինչ քայլեր է ձեռնարկվել, ինչ գիտեք։ Եկեք աղբահանությունից սկսենք, քանի որ դա մարս պետարանի և համայնքներին առնչվող խնդիր է։ Երբ ես նշանակվեցի մարզպետ, մարզի 26 համայնքում կար ընդամենը կենտրոնացված աղբահանություն, հիմա 41 համայնքում կա կենտրոնացված աղբահանություն, այսինքն մենք հստակ աշխատանք ենք տարել այդ ուղղությամբ, որտեղ համարել ենք, որ այո, մարզի մի շարք համայնքներից, հատկապես գետերի միջոցով կարող է որոշակի աղբ հասնել Սևանա լիճը։ Եվ եթե ընդհանուր նայենք նաև համայնքներ կա, որտեղ մասնակի է իրականացվում, մարզում այս պահին միայն 6 փոքր լեռնային համայնքներ կան, որտեղ աղբահանություն չկա, և հավանաբար տեղյակ եք, որ Կոտայքի գեղարքունիք աղբահանության ծրագիր կա, այս տարի պետք է աղբավայրը կառուցվի և մեքենաներ ու աղբամաներ ձեռք բերվեն, հույս ունենք հաջորդ տարի ծրագիրը կիրականացվի, այդ դեպքում մարզի ամբողջ աղբը մարզից կտեղափոխվի, որը կնպաստի նաև Սևանի հետ կապված այս խնդիրներին։ Ինչ վերաբերում է ԱՓՄ-ի տարածքների օբյեկտներին, քանի որ Սևան ազգային պարկի տիրույթում են, ես այս պահին թվային առումով չեմ կարող ասել, քանի օբյեկտ ունի մաքրման կայան և արդյոք վերջին հատվածում քանիսն են ավելացվել, բայց ցավալին նաև, որ այո, կան այդպիսի աշխատող օբյեկտներ, թեկուզ սեզոնային, որոնք դեռ մաքրման կայանը չունեն։ Ձգտագործության մասին ասեք, երեք մի տիկին կիսվել էր օրինակ իր կիլկի պատրաստելու բաղադրությամբ, որ չգիտեր 100 կիլոգրամ ձուկը ինչ պետք է անել, կիլկի էր սարքել։ Կիլկի սարքել մի գուցե պետք է, և դա օգտակար է, հատկապես Սևանա լճի ձկնամթերքը էկոլոգիապես մաքուր սնունդ է, բայց այդ ամեն ինչը պետք է կարգավորել օրինականության շրջանակներում։ Իմ տեսակետներից մեկն է նաև, որ մենք ոչ թե պետք է ընդհանրապես արգել ենք ձկան որսը, այլ այդ ձկան որսը պետք է համահունչ լինի տարեկան աճի տեմպերին, և մենք կարողանանք Սևանում մշտապես որոշակի քանակ, հատկապես ռազմավարական քանակի ձուկ ունենալ։ Օրեն Սամսյան, ինչպես է գնահատում Սևան ազգային պարկի աշխատանքը, և երկրորդ հարցը, կապտականաչավուն ջրիմուռների շատացումը բնապահպանները այսպես ահազանգում են կարող է բերել Սևանի կանաչացման և քաղցրահամ ջրի կորստին։ Կապտականաչ ջրիմուռների աճը իսկապես լրջագույն խնդիր է, երկար տարիներով կուտակված խնդիր, և ցավոք սրտի հիմա այնպիսի վիճակում է, որ մենք չենք կարող ասել, որ այդ խնդիրը ենթադրենք նույն 20 թվականին կլուծենք, 21-ին չենք ունեն։ Ինքը բազմաթիվ տարբեր պատճառներ ունի, և օբյեկտիվ, սուբյեկտիվ, և մարդածին, և մնացին տարբեր պատճառներ ունի, և ցավոք սրտի այդ բոլորի հանդրագումարը բերում է լճում այդ իրավիճակին։ Իմ պատկերացմամբ դրա ամենագլխավոր ու ամենաառաջնային քայլը ապամերձ անտառաշերտը մաքրելն է, որը հայտնվել է կամ հայտնվելու է լճի մեջ։ Նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը ամեն տարի այս սեզոնին նշում է, որ կապտականաչավուն ջրիմուռներն այլևս չկան և վտանգ չեն կարող ներկայացնել, բայց դուք նշում եք, որ տարիներ առաջվա խնդիր է սա և այո, վտանգ է ներկայացնում։ Ես չեմ հիշում, որ պարոն Գրիգորյանը նման բան է ասել, բայց Սևանում կանաչելու այսպես մեր ասած պրոցեսը միշտ որոշակի չափով եղել է, բայց երկու բան փոխվել է, դա սեզոնայնություն է, առաջ նկատվում էր հիմնականում սեպտեմբեր ամսին, և շատերը հանգստից վերադարձած այլևս Սևանում չէին և չէին տեսնում այդ պրոցեսը, երկրորդը ծավալները այսքան մեծ չէր։ Ձկնագողության մասին դրա դեմ պայքարի ձեր պատկերացումը, տեսլականը, քայլերը, որտեղ հաճախ լսում ենք, որ դրանք կլանային ինչ-որ գործողության հետևանքեր են տարբեր մարդկանց պատկանող։ Տեսեք, մենք ունենք համայնքներ, որոնք ավանդաբար զբաղվում են ձկնորսությամբ։ Ես այն կարծիքին եմ, որ այդ մարդիկ այո կարող են շարունակել զբաղվել ձկնորսությամբ, բայց քանի որ այդ լճում գտնվող ձկնապաշարները պետական ռեսուրս են և բոլորից ռեսուրսն են, ուստի պետությունը պետք է հստակ խաղի կանոններ դնի, այդ խաղի կանոնները, եթե պարզ ասեմ, երկուսն են, երբ բռնել և ինչ չափի ձուկ։ Այսինքն խոսքը ոչ թե նրա մասին է, որ ընդհանրապես չբռնել, այլ հստակ դրվի ինչ ցանցերի ինչ չափերով պետք է ձուկ որսել և երբ։
որպեսզի հատկապես զվադրման սեզոնին մենք ձգտություն չունենանք։ Ցավոք թե պետք է արձանագրենք, որ մեզ դա չի հաջողվել եւ այս պահին մենք ունենք տարբեր պատճառներով մանրաձգան ոստիկանները։ Ո՞վ է թերացողը, պան Սամոսյան։ Ոստիկանները, Սևան ազգային պարկի ղեկավարությունը, բոլորը։ Գուցե ես։ Ո՞վ է գլխավոր պատասխանատու, պան Սամոսյան։ Դրա համար պետք չէ որևէտեղ շատ պատասխանատու փնտրել, պետք է հստակ նայել տվյալ ոլորտի պատասխանատուները, ովքեր են։ Հազանգում է։ Քաղաքաբնապահպանները նախազանգում են ցկնագողության համար, ում պետք է դիմի լրագրողը։ Եվ դա ամենօրյա ռեժիմով։ Սևանալիքի հետ կապված խնդիրների առաջին պատասխանատուն Սևան ազգային պարկն է։ Բնապահպանական խնդիրների իրավական որոշակի խախտումների եւ այլնի գլխավոր արձանագրողը բնապահպանական տեսչություն է, պատժողը իրավապահ համակարգ։ Ինչպես է գնահատում Սևան ազգային պարկի աշխատանքը ցկնագողության մասով։ Սևան ազգային պարկը բազմաթիվ գործառույթներ ունի, գործառույթներ կա բավական լավ են անում եւ կարող են դրական գնահատել, բայց նոր խոսքումս էլ նշեցի, մենք բոլորս թերանում ենք Սևանի ձկան որսի կարգավորման հարցում։ Այդ թվում իհարկե առաջինը Սևան ազգային պարկը, որտեղ գլխավոր հսկող մարմինը։ Պարոն Սամոսյան, նշվում է, որ պետք է աղբի վերամշակման գործարաններ կառուցվեն եւ աղբը Սևանի տեղափոխի վերամշակման գործարանը։ Ինչ փուլում է գտնվում եւ իրատեսական է արդյոք։ Պարոն Պապիկյանն էլ այստեղ ներկայացրեց, որ Ռազդանում կառուցվող աղբավայրի մրցույթը կայացել է, շահող ընկերությունը պարսկական ընկերություն է եւ համավարակի հետ կապված դժվարություններ կա, որ գան եւ սկսեն աղբավայրի կառուցման աշխատանքները, դրա հետեւանքով մենք որոշակի ժամկետներից հետ ենք ընկել, բայց եթե նախնական մեր պլաների մասին խոսենք, աշնանը հավանաբար ձեռք կբերվի նաեւ շինարական աշխատանքների զուգընթաց ձեռք կբերվի գույք, դրանք մեքենաներ են եւ աղբատարներ եւ հույս ունենք, երբ որ կսկսի այդ աղբավայրը աշխատել, նաև ինքը իրենով կդառնա աղբի վերամշակման մեծ կենտրոն, որտեղ այնտեղ կենտրոնացվի երկու մարզերի ամբողջ աղբը։ Մարզի որ համայնքներում են սպասվում ճանապարհաշինության աշխատանքը։ Մարզում կան բազմաթիվ ճանապարհաշինարական աշխատանքներ, դրանցից 33-ը սուբվենցիոն ծրագրեր են, այսինքն մենք համայնք մարզպետարան կառավարություն համատեղ ենք անում, և կան մի շարք ծրագրեր, որոնք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն է անում։ Ընդհանուր առմամբ, եթե բոլոր ծրագրերը մեզ հաջողվի այս տարի կյանքի կոչել, մենք այս տարի մարզում կիրականացնենք 121 կիլոմետր ճանապարհների ասֆալտապատում, ինչը աննախադեպ ցուցանիշ է։ Որ համայնքների մասին է խոսքը, արդյոք գյուղամիջյան ճանապարհներն են, թե մայրքներում։ Բազմաթիվ և գյուղերում ունենք, և քաղաքներում, և Սևանի երկու ափերին, այսպես ասեմ, եւ դեպի Սևան շորժա Վարդենիս ուղությամբ ունենք ասֆալտապատման աշխատանքներ եւ Սևան Գավառ Մարտունի ուղությամբ ունենք։ Այո, մոտ 30 համայնքում ունենք ասֆալտապատման աշխատանքներ ծրագրեր։ 30 համայնք։ 3 մամուլում 30-ը կարող ես պահին չհիշեմ, նշեմ, այս պահին 4 քաղաքներում բացառությամբ Վարդենիսի ծրագրի հետ կապված այս պահին խնդիր ունենք 4 քաղաքներում կա, գյուղերից եթե Սևանի կողմից գնանք հերթով կա Կեղամավանում, կա Չկալովկայում յուրախություն մեջ, Չկալովկան փոքր համայնքի բյուջեում խնդիր կար, բայց կարողացան գումարներ հայթայտել, կա Գանձակում, կա Սարուխանում, կա Նորատուսում, Մարտունու 17 գյուղից գրեթե բոլորում կա բացառությամբ 1-2-ի, Վարդենիսում 3-4 գյուղում կա, Ճամբարակում ունենք, 30-ից ավելի ծովագյուղում ունենք, 30-ից ավելի համայնքներում ունենք, մի մասով մի գուցե չթվարկեց։ Հիվանդանոցների մասով դուք ունեք առանձնացված հիվանդանոց, որը միայն կորոնավիրուսի հիվանդակիցներով է։ Մենք միջև այս պահը չունեինք եւ մեր բոլոր հայրենակիցները, ովքեր համավարակով վարակվել են եւ հիվանդանոցային բուժման կարիք են ունեցել, տեղափոխվել են Երևան կամ այլ մարզի նմանատիպ բուժհիմնարկներ, բայց հիմա արդեն երրորդ օրն է,
Մարտունի հիվանդանոցի մի հարկ, որտեղ մոտավորապես մենք 40-ից 45 պացիենտի կկարողանանք ուժել, ամբողջական ծավալով մենք նույնիսկ գիշերներն աշխատում շինարարներ աշխատանքներ ենք տանում եւ մոտ օրերս թթվասնային սարքավորումների մոնտաժից հետո կարողանանք այնտեղ սպասարկել ոչ միայն մեր մարզի, նաեւ եթե կարիք լինի հարակից մարզերի մեր հայրենակիցներին 40-ից 45 եւ դրանից քանի սերի անիմացիան 10 Կնեք ասեցիք զուգահեռ լինելու են եւ տարածքում եւ կորոնայով վարակվածների ուժումը եւ սովորական հիվանդների։ Ինքն Մարտուն ու հիվանդանոցի շենքը բավական մեծ շենք է եւ այդ հատվածը ունի առանձին մուտք եւ մի առանձին հարկով է կազմակերպվում, բոլոր մասնագետները նայել են, որովե մասնաշենքի այլ հատվածների հետ առանձնապես առնչություն չի ունենալու, այդ հատվածները փակ են։ Անհատականները առանձնացած լինելու։ Իհարկե Եվ կարևորը, որ մենք փորձենք, այո, դա է ուզում նշել, որ մենք մարզի ներուժով ենք փորձելու դա անել, առաջ հերթին իհարկե Մարտուն ու հիվանդանոցի բուժանձնակ կազմը եւ միգուցե կարիք լինի նաեւ մարզի այլ բուժիմնարկներից բժիշկների հրավիրել։ Վարդենիսի համայնքապետ Արամ Մելքոնյանը քաղաքապետարանի մի ծրագիր վստահել է կնոջը եւ լրագրողի հարցին ի պատասխան, թե ինչպես է այդ խնամից անդվարեկան սկզբունքը գործել, զարմացել է, թե այդ կարևորագույն ծրագիրերում կարող է վստահել, եթե ոչ կնոջս։ Սա դուք ինչպես եք բնութագրում։ Ինչպես ինչքան տեղյակ եմ, զուտ հասարակական հիմունքներով կինը օգտվում է։ Եթե օգտվում է ծրագիր է, որը պետք է շահի եւ նա չի բացառել, որ հենց կնոջ ընկերությունն էլ կշահի։ Այդ դեպքում պետք է այդ հարցազրույցը նայեմ, լսեմ նոր պատասխանը, որպեսզի ավելի ճիշտ պատասխան։ Բացառում եք, որ խնամի ծանոթ բարեկամ սկզբունքը կարող է գործել։ Եթե հասարակական հիմունքներով է անում, որևէ խնդիր չեմ տեսնում, նույնիսկ ովելի է, եթե օգտվում։ Շնորհակալ ենք։